Ես ուզում եմ պանդա լինել։ Չէ, մի մտածեք, որ այդքան ծույլ եմ ու այդքան փափուկ էլ չեմ։ Ուղղակի պանդաներին բոլորն են սիրում։ Պանդաները դրանք միակ ենթալիներն են, ովքեր ունեն ազիական ծագում, սակայն սև են ու սպիտակ միաժամանակ։ Նրանց սիրում են անկախ իրենց աչքերի տակի սև փոսերի, անկախ իրենց սեռի ու անկախ նրանից, թե քանի կիլոգրամ են կշռում։ Երբեք չեմ լսել, որ չսիրեմ փայփորը, քանի որ ունի ավելի երկար կտուց, քան ճնճղուկը, կամ չսիրեմ փղին, քանի որ ավելի մեծ է, քան ուխտը։ Եթե մենք չենք դնում խտրականություն կենթանիների մեջ, ու սիրում ենք բոլորին հավես առաջով, ապա ինչու ենք անում նույն բանը մեր տեսակի, մարդկանց հետ։ Երբևէ մտածել եք, թե ինչ հետևանքներ կարող են ունենալ հոգեբանական ճնշումները, որոնց հետ մեզնից գրեթե բոլորը առնչված կլինեն։ Ցավոք, նրանք կարող են ունենալ այնքան վատ հետևանքներ, որ մարդը հասնի միջև ինքնասպանության։ Ամեն օր ամբողջ աշխարհում մոտ 160,000 մարդ է մահանում։ Ընդ որում, այս թվի զգալի մասն են կազմում երեխաները ու դեռահասները։ Մահվան պատճառները կարող են տարբեր լինել, սակայն քչերը գիտեն, որ մահվան առաջատար պատճառ մարդասպանություններից ու դժբախտ պատահարներից հետո ինքնասպանություններն են։ Ընդ որում, դեռահաս ինքնասպանների մեծ մասը գնացել են այս քայլին հոգեբանական ճնշումների արդյունքում։ Ճնշումը կատարվել է արտաքին տեսքի պատճառով, և կատարվել են ճնշումները ոչ միայն ուսուցիչների կամ ծնողների կողմից, այլ նաև համադասարանցների ու ուղղակի համատարիքայինների կողմից։ Ինքնասպան գործությունների մեծ մասը դրանք աղջիկներ են, ու դա նորմալ է, քանի որ դեռահասների մեծ մասը պայքարում են մի շարք կոմպլեքսների դեմ, ու մյուսների ծաղրանքներն ու կատակները միայն բարդացնում են իր սեփական թերությունների ընկալումը ու ստիպում մտածել, որ նա ցածր է, լիարժեք չէ և այլն։ Ինձ թվում է, մարդուն արտաքինի համար մեղադրելը ամենաանիմաստ ու անմարդասեր մեղադրանքներից է, քանի որ մարդ ինքը չի որոշում ինչպես ծնվել։ Բոլորս էլ գիտենք, թե ով է Լեդի Գագան, սակայն մեզնից քանիսը գիտի, որ դպրոցական տարիքում նա ընթարկվում էր ճնշման, քանի որ ուներ մեծ քիթ ու գզգզված մազեր։ Նրա հայրը նրան նույնիսկ ստիպած էր ճանապարհել միջև դասարան, իսկ դասամիջոցներին նա ստիպված էր թաքնվել նստարանի հետևում, որպեսզի խուսափի ընկերների հարցակումներից։ Չնայած դրան, Լեդի Գագան դարձել է հանրաճանաչողի ու ունի երկրպագուններ աշխարհի տարբեր ծայրերից։ Ուսումնասիրություններից հետո պարզ դարձավ, որ ճնշումներ կատարում են ոչ միայն դպրոցականների նկատմամբ, այլև ուսանողների։ Անգլիայում ուսանողուհիների 40%-ը չեն գնում համալսարան, որպեսզի խուսափեն մաշկի գույնի, մազերի գույնի, քաշի ու դեմքի թերությունների ճնշումներից։ Փորձեցի հասկանալ, թե ինչ է կատարվում Հայաստանում։ Զրուցելով ընկերներիս հետ, վերելով նախկին փորձերս, պարզեցի, որ 5%-ը չէր լսել նման ճնշումների մասին։ 10%-ը խոստովանեց, որ հենց ինքն էր ընթարկել ճնշման։ 23%-ը չէին ճնշվել ու շատ գոհ էին իրենց արտաքինից, իսկ 56%-ը ճնշվել էին ու դա խնդիր հանդիսացել իրենց դպրոց կամ համալսարան հաճախելուն։ Ժամանակի ընթացքում բարդ վիճակված հայտնվել ԱՄՆ-ում։ Եթե ստատիստիկայի ԱՄՆ-ում տարեկան 140,000 աշակերտ չէր գնում դպրոց, իսկ 4,400-ը ինքնասպան էին լինում ճնշման արդյունքում, ապա ապրելով մի քաղաքում, որտեղ որ մեծ մասն աֆրոամերիկացիներ էին, ես հասկացա, որ խնդիրը դուրս է ուսումնական հաստատություններից։ Ընկերներս հետ հաճախ էի գնում ֆիլմ դիտելու, ու միակ սպիտակը ես էի։ Գիտեք, երբեք ստիպած չէր լինում կանգնել հերթի մեջ ու սպասել, մինչև կփորփրեին իմ պայուսակը, իսկ ընկերներս երբեք ժամանակի ֆիլմ դիտելու չէին մտնում։ Կամ փողոցով քայլելիս ինձ ոչ մեկ չէր ասում «Ասնագիտը ցույց տուր»։ Հակառակ ռասայի մարդիկ իրենց երեխաների ձեռքը ամուր չէին բռնում ինձ տեսնելիս։ Ինգենես մոտ իրավիճակը հակառակն էր։ Նրանք նույնիսկ պնդում էին, որ գործատուն կարող է դեննը դրեզումեն, քանի որ կարդում է աֆրիկյան անուն։ Ինչևէ, հետ գամ իմ պատմությանը։ Կյանքում ես ինքս ունեցել եմ բազմաթիվ պիտակներ։ Իմ քիթը մեծ էր, ես ունեի ավելորդ քաշ, ես չափազանց մոդայիկ չէի, բայց գիտեք, ես պիտակ չեմ։ Դրանք ուղղակի կարծիքներ են, օգտագործված որոշակի չինքնահաստատված մարդկանց կողմից իմ հասցեին ու վերջի վերջո։ Մարդ պետք է ինքնավստահ զգա, երբ ունի փոքր քիթ կամ անթերի կառուցվածք։ Մարդ պետք է ինքնավստահ զգա, երբ լավ մարդ է, լավ ընկեր, հասել է իր նպատակներին, ունի վառ ու գունավոր երազանքներ, ու գիտեք, ես էլ չեմ ուզում պանդա լինել։ Ես ուղղակի ուզում լինել դոնարա, թեկուզ մեծ քթով կամ ավելորդ քաշով, սակայն յուրահատուկ ու չկրկնվող։ Ու եթե ինչ-որ մեկը ձեզ կփորձվի ասել, որ դուք ունեք թերություններ, ապա հետևեք իմ ոսկե կանոնին։ Եթե ձեզ կասեն, որ դուք ունեք մեծ քիթ, ապա շնչեք նրանց, քանի որ դուք չունեք մեծ քիթ, դուք ուղղակի նախընտրել եք շնչել ավելի լավ, քան մյուսները։ Ու եթե ձեզ կասեն, որ դուք ունեք ավելորդ քաշ, ապա
երեք նրանց։ Քանի որ դուք չունեք ավելորդ քաշ, դուք ուղղակի երևում եք ավելի լավ, քան մյուսները։ Եվ ինչպես ասել էր Բրայան Մակգիլը, ամենավատ թշնամիները, որոնց հետ մենք կարող ենք հանդիպել մեր կյանքում, դա մեր իսկ կարծիքն է մեր մասին։ Շնորհակալություն։